Բարև ձեզ, եթերում կարծիք հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Այնպես է ստացվել վերջին տարիներին, որ մեծ շատ հայնակիցներ հայտնվել են եվրոպական երկրներում անօրինական միգրանտների վիճակում։ Այո, այդպես է, իսկ անօրինական միգրանտը ցանկացած երկրի համար ոչ ցանկալի հյուր է։ Վաղ թե ուշ միգրանտը պետք է լքի այդ երկիրը։ Եվ այս պարագայում բնական է, որ մենք չենք կարող անտարբեր լինել անօրինական միգրանտների նրանց ճակատագրի նկատմամբ։ Եթե նրանք եվրոպական երկրներում անօրինական միգրանտներ են, ապա մեզ համար նրանք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են։ Ընդհանրապես ինչ է արվում, որպեսզի անօրինական միգրանտները վերադառնան հայրենիք, կամ այդ հնարավորությունը ունենան, կամ ընձեռվեն այդ հնարավորությունը նրանց։ Այդ մասին է կարծիք հաղորդաշարի այս թողարկումը, որը մենք վերնագրել ենք. Անօրինական միգրացիա վերադարձ հայրենիք։ Ցավոք այսօր էլ նման առիթների դեպքում արձանագրում ենք, որ վերջին տարիներին ամենատարբեր պատճառներով հիմնականը սոցիալական Հայաստանից արտագաղթել է շուրջ 1 միլիոն մարդ։ Որպես կանոն նրանք հայտնվել են ԱՊՀ երկրներում, հիմնականում Ռուսաստանում, ամերիկյան մայրցամաքում, Եվրոպայի տարբեր հատվածներում։ Մենք հնարություն ենք ունեցել նրանց հետ հանդիպելու տարբեր երկրներում։ Որպես կանոն մեր հայրենակիցների այդ զրույցները ծանր ու դժվարին են եղել։ Մայր հայրենիքից հեռու գտնվող մարդը որքան էլ այս կամ այն կերպ կարողանա լուծել իր սոցիալական խնդիրները, միևնույնն է նրան խեղդում է կարոտը, և շատ դեպքերում նրանց համար այլ ընտրանք չի մնում, քան հայրենիք վերադարձի ձգտումը։ Եվ եթե սրան էլ գումարենք այն, որ անօրինական ճանապարհով Եվրոպայում հայտնված հայ մարդուն այդ քայլը կատարելը ստիպում է նաև օրենքը, ապա պատկերը ավելի քան պարզ է դառնում։ Կարծիք հաղորդաշարի ստեղծագործական խումբը վերջին տարիներին առիթ ունենալու լինելու եվրոպական մի քանի երկրներում հանդիպել է մեր հայրենակիցներին և զրուցել նրանց հետ։ Ընդհանուր տրամադրությունները հասկանալու համար ձեզ ենք ներկայացնում հատվածներ այդ զրույցներից։ Համար այս 4 տարին անցած գնացածի դեպորցենք, գուցե կարճ համառոտ ներկայացնել, ինչ է ձեզ համար այս անցած գնացած ժամանակը։ Ես չգիտեմ, ուրիշները ոնց կբնութագրեն, բայց ինձ համար շատ ահավոր, թե որպես հայրենիքից հեռու, հարազատներից հեռու, և թե որպես ուրիշ ազգի մեջ ապրող, որտեղ մենք բոլորովին ուրիշ հոգով դաստիարակված ենք և ապրում ենք ուրիշ երկրում, բոլորովին ուրիշ երկրում, շատ դժվար, ես կարող եմ ասել, հոգեպես շատ դժվար։ Այսինքն պիտի մտածել, որ կա կարոտ, կա հողի ջրի զգացում այս պարագայում։ Ահավոր զգացում, ահավոր։ Ինչ են 4 տարիները ձեզ համար, ձեր ընտանիքի համար, ձեր հրաշալի երեխաների, 3 երեխաների համար։ Գիտեք ինչ, ինչպես ասում են հայկական ժողովրդական ասացված գոյությունին, ասում են որտեղած, այնտեղ կաց։ Ճիշտ է, այդ տեսակետից այստեղ մեզ համար մի քիչ ավելի հանգիստ էր մեր երեխաների հետ, բայց երբ որ մի հայացք մտածում եմ ու հայացք եմ գցում դեպի իմ հայրենիքը, ես քիչ առաջ ձեր ընկերների հետ զրուցում էի, ասացի, որ իմ համար նույնիսկ իմ տան դուռը ես ինքս անձամբ կարոտել եմ, շատ ավելի հաճախակի լինում են մարդիկ, որ ասենք ինչ-որ մեկին չեն սիրում կամ ինչ-որ հակա, ինչպես են ասում, անտիսիմպատիա, հակակրանք ունեմ, բայց հիմա այդ տեսակ մարդկանց, որոնց որ ես այնտեղ ունեցել եմ, հիմա նույնիսկ դրանց եմ ես կարոտել, դժվար է, իհարկե օտարության մեջ ինչ ուզում է լինի, այն որ գիտես, որ հողը ոտքերի տակ ամուր չի, քոնը չի, 4 տարիները դժվար է, չես կարող պատկերացնել, մի գուցե հայրենիքում լիներ 4 տարին այնքան շուտ անցներ, բայց այստեղ դժվար է։ Մի կողմ այս մարդիկ են իրենց կարոտով, հազար մի դժվարություններով, մյուս կողմից էլ նրանց հարազատներն են այստեղ նույն կարոտով ու վստահությամբ, որ կյանք Հայաստանում ավելի արագ է փոխվելու, որ իրենց հարազատները մի օր վերադառնալու են մայր հայրենիք։ Դուք Հայաստանում հիմնավոր եք, այստեղ աշխատանք ունեք։ Ոչ մի բան չունեմ, այսինքն ունեմ տուն, ամեն ինչ ունեմ, բայց աշխատանք չունեմ։ Իսկ գնացել եք արտասահման, երբև այնտեղ հիմնավորվելու։ Պետություն ֆրացել եմ, բայց չեմ հիմնավորվել, ուղղակի գնացել եմ մանը մեկ եկել եմ, այսինքն հացի փող աշխատելու, այդ ենց ասեմ։ Իսկ ինչու վերադարձակ։ Բա ինչ անեի։ Այնտեղ չգտաք աշխատանք։ Կարխի չկար, բայց իմ հայրենիքից երևի ավելի լավ տեղ ես չեմ գտնում։
Որ երկրներում եք եղել? Լեհաստանում, Գերմանիայում, Ռումինիայում, Բուլղարիայում, Թուրքիայում։ Ինչով էիք զբաղվում? Ամեն ինչով, եթե կարելի է այդպես անվանել։ Ամեն ինչով, այսինքն ինչը որ այստեղ չենք զբաղվում, ինչը որ այստեղ չենք զբաղվում, այնտեղ զբաղվում ենք։ Ես նկատի ունեմ աշխատանքի բաղով։ Առևտուր։ Առևտուր։ Ու այսինքն եթե դու կարելի ասել գողություն ենք անում, այսինքն չենք գողանում, բայց եթե զգում ենք, որ պետքա, պետքա անենք։ Իսկ ինչպես եք վերադարձել այստեղ, ձեզ արտաքսել են, թե դուք ինքներդ եք եկել։ Ես ինքս սովորել եմ միլիցիայի բարձրագույն դպրոց, ավարտել եմ, բայց չունեմ հնարավորություն աշխատելու։ Ելնելով ընտանեկան սոցիալական վիճակից, ես մեր լավ իշխանավորների դեղակներ կառուցելու, ստենալուց, իրանց շարժ ու ձևից, որոնք հրակետները այսօր շատ լավ հրակետ են, իրանց բիզնեսի արքա են համարում, իրանք կարում են, մենք էլ չենք կարում, ինչ անենք, մենք էլ ստեղված գյուղացի տղա։ Բայց այնուամենայնիվ ձեզ ինչ որ բան Հայաստան է բերել այնտեղից, եթե կարոտը, ծնողի, եղբոր, քրոջ, հարևանի, ընկերոջ կարոտը։ Իսկ այժմ ձեզ հիմնավոր եք համարում այստեղ։ Ես ինձ միշտ էլ այստեղ հիմնավոր եմ համարել, միշտ կարելի ասել, միշտ այստեղ իմ հայրենիքում, իմ Հայաստանում, իմ ծննդավայրում ես ինձ հիմնավոր եմ համարում։ Այդ դուք ասացիք, որ 7 պետությունում եղել եք, այնտեղ եթե փորձենք նկարագրել հայերը, ինչով են զբաղվում, ինչ են անում, ինչ վիճակում են, ի վերջո այստեղ լուրեր են հասնում, որ շատ լավ է, բարեկեցիկ կյանքով են ապրում։ Սուտա, ես եղել եմ 7 պետությունում, դա բացառված է, եթե այսօր մենք կարողա հացի փող վաստակելու համար որը 1000 դրամի համար աշխատենք, բայց մեզ որպես հայ, մեր հայրենիքում համաչենք, չաշխատենք, իսկ այնտեղ օրը 500 դրամի համար են աշխատում։ Եվ անում են շատ դեպքերում այն աշխատանքը, որ այստեղ չէին անի։ Մարդուն հայր չի, կարելի ասել հային հայր չի, որ աշխատում է իր անունի, իր այն ազգային տարազի, իր ամեն ինչի համար, բայց անում են ստիպված, որովհետև ուրիշ հնարավորություն չունեն։ Մարդը լավ վիճակից չի դուրս գալու։ Անկասկած, որ ինչ-որ չափով իրավիճակը փոխվել է, տնտեսական զարգացումը եւ երկրի կայունությունը զգալիորեն նպաստել են, որ գաղթել ցանկացողների թիվը նվազի։ Սրան նվազելանում է նաեւ Եվրոպայում եւ Ամերիկայում միգրացիոն քաղաքականության խստացումը։ Բավականին հիմնավոր պատճառներ են հարկավոր այդ երկրներում օրինական բնակություն հաստատելու համար։ Չնայած այս ամենին, դեռևս ոչ քիչ հայաստանցիներ այսօր էլ գնում են ոչ լեգալ միգրացիայի ճանապարհով, իրենք իրենց դատապարտելով թաքնված կյանք վարելուն։ Դրանով արտերկրում անօրինական ապրող հայաստանցիների թիվը բավականին մեծ է։ Հայաստանի կառավարությունն այսօր գնում է տարբեր երկրների հետ մեր հանրապետությունում միգրացիոն քաղաքականությունը կարգավորելու ճանապարհով։ Մի շարք եվրոպական երկրների հետ այժմ նախաստորագրվում են ռեադմիսիայի պայմանագրեր։ Շատ ավելի խստացել է ընդհանրապես իմիգրացիոն քաղաքականությունը թե Ամերիկայում, թե Եվրոպայում, ինչը նշանակում է, որ գրեթե շատ դեպքերում ընդհանրապես այդ տեսակի գործերը չեն նայվում եւ որոշումը վտարման դեպորտացիայի անմիջապես կայացվում է իշխանությունների կողմից, եթե իրանք գտնում են, որ իրանք բավարար հիմքեր ունեն դրա համար։ Եվ իրանք արդեն շատ լավ հասկացել են, որ մեծ մասը այդ գործերի կեղծ փաստորեն կառուցված, այսպես ասած, գործեր են։ Եվ իրանք նույնիսկ պատրաստ են, եւ մենք կոնկրետ դեպքեր ունենք, որ որպեսի նույնիսկ այն դեպքերում, երբ որ անձի ինքնությունը հնարավոր չի հաստատել, կեղծ տվյալներ է տալիս, նույնիսկ պատրաստ են տեղափոխել այդ մարդուն կամ մի խումբ մարդկանց Երևան Զվարթնոց օդանավակայան, որտեղ ինքնությունը շատ ավելի շուտ կարելի է, ուրեմն, ոստիկանության օգնության հաստատել ինքնությունը։ Այսինքն, սա ես ասում եմ դրա համար, որ մարդիկ հասկանան, որ դեպի խստացում է գնացել միգրացիոն քաղաքականությունը բոլոր երկրների, և հիմնականում խոսքը գնում է Ամերիկայի և Եվրոպայի մասին։ Պետք է ասել, որ մենք բնականաբար այստեղ նրա համար ենք գտնում արտաքին գործերի նախարարությունը բոլոր իր ստորաբաժանումներով դրսում, այսինքն դեսպանությունները, որպեսզի օգնենք մեր քաղաքացիներին։ Եվ արդեն մեր հանդիսատեսն էլ գիտի, մեր հասարակությունն էլ գիտի, որ վերջերս մի մեծ բան կազմակերպեց, Թուրքմենստանից բերեցին, գիտեք, մի ինքնաթիռ
13-14 հոգի Հայաստանի Vizaj regim la Hachtelu Amarș, șatere Haitnevelei în Bamterum, cam Aliurim în Pahman Kayanerum, Jef Ișnorif Ashkatanki Despanucian, Merdespanucian Ashkabadum, Nevozom Mishnorakalcian Haitnevelei în Jargi Turkmenistani Ishkanacianerin, vorim pastorin Zrujac Recinait Bolor Partkere. Եվ միջազգային կազմակերպությունների ջանքերին եւ հատկապես Նորվեգիայի կառավարությունը որը հատկացրեց մեծ գումար ստացվեց այդ ամենա այսպես ասած խոցելի խումբը մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիների որոնք գտնվում են Թուրքմենստանում տեղափոխել Հայաստան։ Ես դա գտնում եմ շատ շատ մեծ բաներ, շատ դրականեր եւ մարդիկ փաստորեն հայտնվեցին իրանց տներում։ Վերջերս մեր դանյացի գործընկերները հերոսալրագրողները մեզ էին ուղարկել իրենց պատրաստած սյուժեն, որը առնչվում էր անօրինական ճանապարհով Դանիայում հայտնված մեր հայնակից միգրանտներին. Նրանք այսօր այդ երկրի օրենքներն են խախտում ոչ միայն որպես անօրինական միգրանտներ, այլև հանցագործություններ կատարած մարդիկ. Եվ բնական է, որ ցանկացած երկիր, այդ դեպքում Դանիան չի հանդուրժի, որ անօրինական ճանապարհով հայտնված մարդիկ իրենց երկրում խախտեն օրենքները նաև այլ կերպ. Այդ դեպքերում այլ բան չի մնում, քան այդ մարդկանց երկրից արտաքսելը։ Վերջերս մի խումբ հայաստանցի մասնագետներ մեկնել էին Դանիա հանդիպելու տեղի իրենց գործընկերների, նաև մեր հայրենակիցների հետ։ Այս երկրում հայաստանցի անօրինական միգրանտների թիվը մի քանի հարյուր է, նրանցից մոտ 100-ի համար դանիական իշխանությունները երկրից արտաքսելու որոշում են կայացրել։ Դանիա իշխանությունների հետ բանակցություններին վարում հրեատ միսիայի մասին պայմանագրի ստորագրման շուրջ Եվ հունվար ամսին մեր պատվիրակությունը, որի մեջ ընդգրկված էին Հայաստանի Հանրապետության ոստիկանության և արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչները, ինչպես նաև միգրացիա և փակստականների վարչության ղեկավար պարոն Եգանյանը, մենք այցելեցինք Դանիա, որպեսզի վերջնական տեսքի բերենք այդ պայմանագիրը, ընդ որում արդեն իսկ պայմանավորությունը ձեռք բերվել, որ ապրիլի վերջին պայմանագիրը արդեն կստորագրվի եւ դերևս կդառնա առաջին պայմանագիրը, որը առնչվում է իր միջազգային խնդիրներից, որ Հայաստանի Հանրապետությունը ստորագրում է որևէ պետության հետ։ Սա նշանակում է, որ այդ պայմանագրով կանոնակարգվում է եւ կարգավորվում է Հայաստանի քաղաքացիների, այն քաղաքացիների, որոնք անօրինական կերպով գտնվում են Դանիայի տարածքում, նրանց վերադարձը Հայաստան։ Բնականաբար պայմանագիրը հավասար հնարավորությունները վերադարձի համար ստեղծում ոչ միայն Հայաստանի քաղաքացիների համար, որոնք գտնվում են Դանիայում, այլ նաև այն դանիական քաղաքացիների համար, որոնք անօրինական կարող են գտնվել Հայաստանում։ Բնականաբար բոլորս լավ ենք հասկանում, որ սա առաջին հերթին վերաբերում է հայաստանցիներին, որոնք անօրինական մուտք են գործել Դանիայի տարածք և բնակվում են այնտեղ։ Ասեմ նաև, որ եթե մենք համեմատենք հայաստանցիների թիվ, անօրինական գտնվող հայաստանցիների թիվը այլ երկրներից Դանիա ժամանած անօրինական միգրանտների հետ, ապա դա շատ փոքր թիվ է կազմում, մեծ քանակ չէ, եւ մեր այցելության ընթացքում մենք քննեցինք 100-ից ակաս գործեր, բայց այն քաղաքացիներն են, որոնց մասին արդեն որոշում է կայացվել դանիական իշխանությունների կողմից վերադարձնելու վերաբերյալ։ Ընդհանուր առմամբ այդ անօրինական գտնվող միգրանտների թիվը հայաստանցիների Դանիայում կարող է կազմել մոտավորապես 200-300 հոգի, սակայն, ինչպես նշեցի, այն մարդկանց թիվը, որոնք պարտավոր են վերադառնալ, մոտավորապես 85-90 հոգի են։ Ասեմ պես, որ մեր հանդիպումների ժամանակ հայաստանցիների հետ Դանիայում դեպքեր են լինում, երբ որ մարդիկ կամովին ասում են, որ իրենք Հայաստանի քաղաքացի են եւ ցանկություն ունեն վերադառնալ, ուղղակի խնդիրը նրանում էր իրենց մնալու, անօրինական մնալու խնդիրը կանգնանում, որ ելնելով որոշակի դժվարին սոցիալ-տնտեսական պայմաններից Հայաստանում, նրանք որոշել էին մի քանի ամիս կամ մի տարի, երկու տարի մնալ այնտեղ, որպեսզի
այդ այնտեղ ստացված այդ ուրեմն գումարների հաշվին կարողանային նաև իրենց ընտանիքները պահել, Կային դեպքեր, երբ որ մարդիկ հրաժարվում էին, այսպես ասած, հրաժարվում էին ներկայանալ որպես Հայաստանի քաղաքացիներ, մերժում են իրենց քաղաքացիությունը, անգամ դեպքեր եղան, երբ որ մի ընտանիք, որը ներկայացավ որպես խառ ամուսիններ ներկայացան, այսինքն կինը ներկայանալ որպես ադրբեջանի քաղաքացի, ազգությամբ ադրբեջանուհի, ամուսինը հայ, Եվ երբ մենք հարցրեցինք, արդյոք դու ադրբեջանցի ես, այդ աղջիկը այսպես ասեց այո, և նայեց վերև, ասեցի այս պահին դու Աստծո ներողություն էի խնդրում, որ քեզ մուսուլման ես ներկայացնում, ասեց այո, լաց եղավ, և ինքը ուրեմն խոստովանեց, որ ինքը հայազգի է, որ արդեն վաղուց ուզում է վերադառնալ Հայաստան, ապրել իր հարազատների հետ, Միայն այդ որոշակի ֆինանսական տնտեսական խնդիրներն են իրեն ստիպում, որ ևս մի քանի ամիս մնա ուրեմն Դանիայում։ Ընդհանուր առմամբ եվրոպական երկրներում և մասնավորապես սկանդինավյան երկրներում վերջին շրջանում իրավիճակը փոխվել է և վերաբերմունքը անօրինական միգրանտների նկատմամբ կտրականապես այլ է այսօր, և տրամադրությունն այն, որ մի շարք երկրներում իշխանության են եկել այն կուսակցության ղեկավարները, այն կուսակցությունները, որոնց քաղաքականության, ներքին քաղաքականության հիմնական կետերից մեկը անօրինական միգրացիայի դեմ պայքարն է։ Որովհետև այսօր այդ երկրներում որոշակի լուրջ խնդիրներ կան կապված անօրինական միգրանտների հետ, և եթե ես քիչ առաջ ասեցի, որ հայաստանցի անօրինական միգրանտները քանակով քիչ են, բայց պիտի ասեմ, որ երբեմն նրանք դանիական իշխանությունների համար այնպիսի պրոբլեմներ են ստեղծում, որ քանակով ավելի մեծ միգուցե համայնքները երբեմն չեն ստեղծում։ Նկատենք, որ այս ամենի հետ մեկտեղ Հայաստան ներգաղթի միտումը արդեն ավելի զգալի է, և որքան է շարկվի, թե ներգաղթի մասին խոսքերը հիմքեր չունեն, փաստերը իրենք են խոսում այդ մասին։ Միայն 2002 թվականի ընթացքում արդ երկրում մեր երկրի հյուպատոսությունների միջոցով երկարուց ավելի հայերի Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը շնորհվել։ Անշուշտ սա մեզ թիվ չէ դեռևս, բայց այնպիսին, որ հնարավոր չէ չնկատել։ Կա նաև մեր հայրենակիցների դրսում գտնվող մի ստվար զանգված, որը ցանկության բացակայության դեպքում անգամ ստիպած կլինի վերադառնալ, խոսքը անօրինական միգրանտների մասին է։ Պետությունը պատրաստ պետք է լինի գոնե սկզբնական շրջանում հոգալ նրանց մասին։ Այս ուղղությամբ ևս քայլեր են ձեռնարկում, նպատակ կա ռեինտեգրացիայի ծրագրեր իրականացնելու։ Կոնկրետ մի քանի եվրոպական երկրների դեպքում նրանց օժանդակությամբ նպաստել, որ այդ պետություններից հայնիկ վերադարձած Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ոտքի կանան։ Ենթադրվող ֆինանսական օգնությունը կարող է նպաստել վերադարձողների համար փոքր բիզնեսի ծրագրերի իրականացմանը։ Որ երևույթ է արդեն իսկ իհայտ է եկել առանձին անձանց տեսքով ընդունող երկրներում անլեգալ միգրանտի կարգավիճակում, ինչ պետք է անել, մեր պայքարը ինչին պետք է, ինձ ձևով պետք է արտահայտվի, ուրեմն դա պետք է լինի նրանց վերադարձի ձևով, քանի որ այդ երկրները բնականաբար օր առաջ ցգտում են ազատվել իրենց տարածքում անօրինական գտնվող անձնից, և պետք է մենք փորձենք այդ վերադարձը կազմակերպել քաղաքակիր ձևով, և բացի կազմակերպելուց փորձենք նաև, եթե ինչ-ինչ անձերի մոտ նաև սեփականության հարց կա այդ երկրում մնացած ընտանեկան, այլ ինչ հանգամանքները կա, փորձենք նաև այդ հարցերը հարցերում օժանդակել, օգնել իրենց, որ մինչև վերջ այդ խնդիրների առնչությամբ բոլոր ուրեմն անհրաժեշտ քայլերը կատարվեն, այսինքն ռեադմիսիոն կամ վերադարձի պայմանագրեր կնքենք։ Իդեպ ասեմ, որ այս ուղղությամբ վերջին 1.5-2 տարիներին մեր հանրապետությունը զգալի ուրեմն առաջընթաց է ունեցել, մասնավորապես արևմտաեվրոպական շուրջ 5-6 երկրների հետ արդեն իսկ պատրաստ են այս համաձայնագրերը, որոնցով կարգավորում է անօրինական կարգավիճակում գտնվող անձանց վերադարձը, իսկ ավելին երկու երկրների հետ, Շվեյցարիայի իրաշխության և Դանիայի թագավորության հետ
առաջիկայում կստորագրվեն արդեն իսկ միջ կառավարական միջազգային համաձայնագրերը։ Եվ այդ համաձայնագրերում ուրեմն առանձին դրույթներ են նախատեսում, որոնք կարող են այդպիսի իրավիճակում անգամ մաքսիմալ պաշտպանել մեր քաղաքացիների շահերն ու շահն ու իրավունքը։ Մասնավորապես կետեր ներառելով եւ ներառված է, որ յուրաքանչյուր դեպք անհատական քննարկման ենթակա է, կոլեկտիվ արտաքսումները բացառվում են, թույլատրվում է նաեւ նույնիսկ անօրինական կարգավիճակում գտնվող անձանց դիմել դատական պաշտպանության եւ այլն։ Վերադարձան անլեգալ միգրանտները, բայց հայտնի իրողություն է, որ եթե չունեցան նրանք այստեղ եկամուտ ապահովող որևիցե մի գործներություն, կամ խնդիրներ ունեցան իրենց զավակների կրթությունը շարունակելու կամ սկսելու առումով, ապա բնական է այդ անձը պետք է միշտ մտորի նորից գաղթականի ցուպը վերցնելու գաղափարի շուրջը եւ ճամփորդության որպես նշանակեն երկիր ավելի շուտ ընտրելով այն երկիրը, որտեղից որ վերադարձվել է, որտեղ ծանոթ է այն դերի պայմաններին։ Ինչ կարելի է անել։ Ուրեմն այստեղ պետք է փորձենք վերադարձող անձանց Հայաստանում ադապտացվելու, հարմարվելու պայմաններ ստեղծենք։ Պայմաններ ասածը առնվազն գոնե 2-3 բաղադրիչ պետք է ունենա։ Բաղադրիչ 1 դա տնտեսական գործունեություն կամ եկամուտ ապահովող գործունեության ծավալումն է, օժանդակենք, օգնենք նրան։ Բաղադրիչ 2 փորձենք նրանց, ուրեմն, ընտանիքի անչափահաս անդամների դպրոցական կրթության հարցերը կարգավորել, որտեղ գաղտնիք չէ 3-4-5 տարիներ մնալով այդ երկրներում, նրանցից շատ-շատերը դուրս են մնում ուրեմն ուսումնական գործընթացից, եւ նրանց իրենց տարեկիցներին համապատասխան դասարաններում որպես աշակերտ ճանաչելու համար կարիք կա ունենալ նախապատրաստական որոշակի դասընթացներ, որոշակի ուրեմն տեստեր եւ այլ եւ այլն։ Օգնենք այդ հարցում, ինչպես նաեւ փորձենք օժանդակել նրանց սոցիալ-հոգեբանական որոշակի հարցերի առնչությամբ, հատկապես սկզբնական շրջանում։ Այ եթե խնդիրը այս տեսանկյունով փորձենք ուրեմն լուծել, ապա բնականաբար է, մենք չենք ունենա հետագայում ռեցիկլացիա, այսինքն վերադարձից հետո, երբ որ նրանք ձգտում են նորից գնալ այդ երկրները։ Այս ուղղությամբ կառավարությունը նույնպես զգալի քայլեր է կատարել, այս գաղափարը շահադրված է ծրագրային հիմքի վրա, որտեղ նշված են ուրեմն յուրաքանչյուր կոմպոնենտի առնչությամբ ինչպիսի ուրեմն գործառնական հարցեր կարող են լինել, ինչպես են լուծվում, ինչպես է կարգավորվելու, կառավարվելու այս ծրագիրը, եւ առաջիկայում ակնկալում ենք մեր գործընկեր երկրների կողմից ֆինանսական աջակցություն, որպեսզի կարողանանք վերադարձը զուգորդել, զուգակցել ուրեմն ռեինտեգրացիոն ծրագրերի կատարմամբ։ Դարձալ միգրացիային վերաբերող հարցով փորձեցին երևանցիներին դիմել, մոտ 20-30 մեր համակարգացիների հետ զրուցեցին։ Եթե համապատենք մեր նախորդ նույն թեմայով հարցազրույցների հետ, նկատելի է տրամադրությունների փոփոխությունը։ Իհարկե, շատ են նրանք, ովքեր ցանկություն ունեն մեկնել, բայց փոքրիկ այս լրագրողական հարցումը ցույց է տալիս, որ մարդիկ սեփական երկրում հերանկար են տեսնում այն օրինակ։ Դուք ինքներդ երբևէ չեք մտածել գնալ այստեղից։ Ոչ մի անգամ մտկովս էլ չի անցել։ Ունեք աշխատանք։ Ուսուցիչ եմ աշխատում։ Այստեղ ունեք աշխատանք։ Առաջում չէ, բայց որ ուզում եմ ճարում եմ, որ մտկեսնեմ աշխատանք կա։ Շատ-շատեր այս դժվարություններին չեն դիմացել, թողել գնացել են։ Իսկ դուք։ Չէ, ես էլ եմ շատ դժվարություններ ունեցել, բայց չեմ գնացել։ Ինչն է այստեղ ձեզ պահում։ Ամեն ինչ։ Ընտանիքս, ընկերներս, հայրենիքը ամեն առաջինը։ Իսկ ինչ եք կարծում, գնացած մարդիկ, ովքեր թողել գնացել են, կվերադառնան։ Ինչ թվում է այո։ Չէ, չունեմ, չեմ գնացել եւ դեմ եմ գնացողներին։ Հայրենիք, որը պետքա պաշտպանենք, հայրենիք, որ պետքա հզորացնենք։ Ինչի մասին է խոսքը։ Եվ բոլորին կոչ եմ անում, ով որ գնացին, թող հետ վերադառնան։ Մեր ընկերների, ձերի տասարների շրջանում կամ կոնկրետ դուք չկան մարդիկ, ովքեր իրենց ապագան չեն ուզում Հայաստանի հետ կապել։ Անկեղծ ասած, ունեմ ընկերներ, որոնք ուզում են գնալ, բայց վերապատրաստվելու իմաստով գնալ, որպեսզի հետ կան այստեղ իրենց գործունեությունը ծավալել, ավելի հզորացած, ավելի ուժեղ ու հայրենիքի համար։ Այսպիսին է անօրինական միգրացիայի դեմքը այն առումով, որ մեր շատ համաերկրացիներ ունենալով տառապանք եվրոպական երկրներում այնուամենայնիվ ուզում են կամ ստիպված են վերադառնալ Հայաստան։
Եվ առանձնահատկությունը այն քայլերի, որ կատարում է մեր կառավարությունը, այն է, որ այդ մարդկանց հնարավորությունները ստեղծվեն, որպեսզի նրանք կարողանան ոչ միայն վերադառնալ, այլև իրենց տեղը գտնել մայր հայրենիքում. Երևի թե սրանք առաջին քայլերն են, որոնք կարող են խորանալ, և այդ դեպքում մենք կարող ենք ասել, որ անօրինական միգրացիան չնայած գոյությունն է, բայց անօրինական միգրացիան կարելի է նվազեցնել նաև այս ճանապարհով և հնարավորությունով։ Նա մնամանը, որ մարդիկ այդ ցանկությունը ունեն, շատ դեպքերում չունեն հնարավորություն վերադառնալու մայր հայրենիք։ Այսօր այսքանս էլ Երիցյանի կարծիք հաղորդաշարի ստեղծագործական խումբը ձեզ հրաժեշտ են տալիս, միջնորդ հանդիպում եթերում։